Թերևս ավելի հանգամանալից խոսելու առիթ լինի, բայց ասեմ անցնող 9 օրերի ընթացքում այստեղ մի խումբ քաղաքացիներով հացադուլի ընթացքում մենք ականատես եղանք մեր հանրության անավտալի արձագանքին։ Ոգեշնչող խոսքեր, զորակցական խոսքեր, ես մեկ օրինակ ասեմ, 3 գիշեր 12-ից հայրը 13-14-ամյա որդու է եկել, ոգի ասեց եկել են որ աջակցեմ, մի շիշ հանքային ջուր էր բերել, ոգի ասեց մտա խանութից առա, բերեցի, դրանից ավելի մեծ մեր պահանջների զորակցություն դժվար է ակնկալել։ Ամենահուզիչը թերևս 3 IT եկավ այս պատերազմում զոհված մեր երիտասարդ դաշնակցական Ռոշանցի Արշակի հայրը, որ խնդրում էր դադարեցնել հացադուլը, բայց խնդրեցին, կմտածենք, մանկանենք, այսօր առավոտյան անակնկալ վեհապարներ այստեղ, իր հոր դորով, քարոզով, որ բազմաթիվ աշխատանքներ կա, որ կարող եք շարունակել, նաև առանց հացադուլի և պայքարը շարունակել, շատ դժվար է վեհապար հայրապետին մերժելը և ընդունեցինք նրա օրդորը, հիմա դադարեցնելով հացադուլը մտածում ենք հաջորդ ժամը ինչ պետք է անենք, ինչպես շարունակենք մասնակցել այս պայքարին, որովհետև Նիկոլ Փաշինյանի հեռացումը կրկնում ենք այնինչ որ ասել ենք վերջին օրերին, ժամը առաջ անհրաժեշտ է, 3 գիշեր մեր ժողովուրդը գիտեմ ինչքանով անդրադարձա, որ կտրվում է մեր կյանքի ճանապարհը, որքան էլ նեղլիկ ճանապարհ է, Նիկոլ Փաշինյանը իր գաղտագողի և դավաճանական ստորագրությամբ թողել Լաչինով, բայց այնուամենայնիվ մեր սերունդների պայքարի մի առելի հատված նա ուղղակի գողացավ և ադրբեջանական տեխնիկան առանց որևէ կրակոցի Լաչին մուտք գործելով ուղղակի անարգեց Հայաստանի իշխանությունը, անարգեց մեր բյուր նահատակների հիշատակը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը հերթական իր անկանխատեսելի և էքսենտրիկ ելույթում սկսեց անուններ հիշատակել, Մոնթե, մյուսների անունները, ազգովկա, չեմ էլ շում ում անունները, որովհետև վստահ եմ նրա համար սրբություն չէին այդ անունները, եթե սրբություն լիներ այսօրը չենք հասնի, Դուշման Վարդանի այդ հայտնի մի պատկեր կա Լաչինի այդ տառերի վրա նստած, հետո տարիների ընթացքում համալսարանականները Գուրգեն Մելիքյանի ջանքերով այնտեղ պուրակ էին բացում, հիմա ես չգիտեմ Սարիկցյայի դուշմանի մամայի աչքերին ով կարող է նայել։